Նյույորքից ինչպես տեղյակ եք մեկնեցի Տաշկենտ մի անգամից, որտեղ ԱՊՀ երկրների ղեկավարների հանդիպում գագաթաժողովներ, և այնտեղ գիտեմ, որ հետաքրքրություն կա որոշակի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ ունեցած իմ շփումների վերաբերյալ։ Ըստ էության այդ շփումը նույնպես ոչ ֆորմալ էր, և դա մեր այդպիսի առաջին քննարկումներ, այդպիսի առաջին շփումներ, հիշում եք, որ հունիսի 14-ին ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման օրը Ռուսաստանի Դաշնության նախագահը ծանոթացրել էր մեզ, այսինքն մենք ծանոթ էինք, բայց ըստ էության դրանից հետո ոչ մի շփում, խոսակցություն, և նույնիսկ այդ ծանոթացման ժամանակ ոչ մի շփում, խոսակցություն չի եղել, պարզապես ծանոթացել էինք։ Այս անգամ որոշակի առարկայական խոսակցություն ստացվեց, և այդ առարկայական խոսակցության արդյունքում մենք մի քանի կարևոր կետեր արձանագրեցինք։ Այդ կետերից առաջինը վերաբերվում էր նրան, որ մենք պայմանավորվեցինք, որ մեր պաշտպանության նախարարներին հանձնարարություն տանք, որպեսզի նրանք կոնկրետ քայլեր ձեռնարկեն սահմանագծում և ընդհանրապես լարումը իջեցնելու վերաբերյալ, այսինքն